Բարևարկել է հեռուստադիտո խառողջություն եւ գեղեցկություն ծրագրի շրջանակներում այսօր մենք կանրադառնանք ջրի օգտակարությանը, ջրի պակասի ազդեցությանը մեր օրգանիզմի վրա, ընդհանրապես ջրի պակասը առաջին իսկ հայացքից հենց երևում է մաշկի վրա, չոր մազեր կամ չոր մաշկ, այս ամենը շատ ակնհայտ է, սակայն ինչ է տեղի ունենում ներքին օրգանների հետ, ինչպես են դրանք տուժում, եթե անբավարար արքանակությամբ է ջուրը եւ առհասարակ ջրի ինչպիսի որակումներ տալով ջրին պետք է ջուրը ընդունել, այս ամենի մասին մեզ հետաքրքիր մանրամասներ են ներկայացնում ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանը։ Բարև ձեզ, Արմինե։ Նախ նշեք այն պատճառները, որոնք մեր ներքին օրգաններն են կրում սակավ ջուր ընդունելու համար։ Տեսեք, ընդհանրապես մեր օրգանիզմը գիտենք, որ 70% կազմված է ջրից, հա, հիմնականում դա արյունն է, ավիշն է, թուքն է, բոլոր լորձաթաղանթային աշխատանքները, բոլոր բջջային պրոցեսներն են ընթանում ջրի միջավայրում։ Կան չկա մեր օրգանիզմում մի process, որևէ բջջում, որը ջուր չպահանջի, նույնիսկ 80%-ն է, այո, ջրից բաղկացած։ Այո, եւ ոսկրեր անգամ 28%-ը ջուր են պարունակում, կան չկա որևէ օրգան, որը չցանկանա ջրային միջավայր։ Բացի այդ քիչ ջուր խմելու հետևանքով շատերս ունենում ենք այսօր խնդիրներ, որոնք նույնիսկ չենք էլ ուշադրություն դարձնի։ Օրինակ գլխացավերը, օրինակ փորկապությունները, աղիների վատ գործելը, քիչ մեզի իհարկե հեռացումը, դուք քրտնում եք, բայց ջուր քիչ եք խմում, որի հետևանքով նորից ջրազրկվում է, արյան խտացումները, ավշային կանգերը, ալերգիկ այդ ռեակցիաները եւս կարող է կապվածնել ջրի քիչ քանակի հետ, մաշկի գույնի փոփոխությունները, կնճրոտվելը, հա, դրանք եւս ջրազրկման հետևանքներ են, որովհետեւ նույնիսկ մաշկի բջիջները, եթե ջուր չունեցան, նրանք էլաստիկ չեն լինի եւ գունազրկվեն։ Մի խոսքով չկա այդպիսի օրգան համակարգ, որին անհրաժեշտ չլինի ջուր։ Բայց ինչպես ջուր խմել, ու հիմա շատ կա ցուցումներ համացանցում, որ ուտելուց առաջ խմեք, ուտելուց ժամ ու կես հետո խմեք, իհարկե դրա մեջ կա իր հիմնավորումները, որպիսի տարբեր հյուսվածքներ մեր օրգանիզմում ունեն տարբեր հիմնայնություններ, օրինակ եթե շատ ջուր խմեք ուտելու ժամանակ, մեր ստամոքսահյութը, որի pH-ը, հա, հիմնայնությունը պետք է սուրտ թվային լինի 1.5-2, դուք կարծեք նոսրացնում եք, ջրի կացնում եք եւ այնտեղ նորմալ արդեն ферմենտը չի հասցնի մարսողություն ապահովել։ Ա ես կցանկանայի ձեր մեթոդը լսել, դուք ինչպես եք գրագետ համարում ջուր ընդունելու ռեժիմը եւ ինչ ջուր խմել, նաեւ սա։ Տեսեք, ջուրը իհարկե ուտելուց առաջ ճիշտ է, մոտ 20 րոպե առաջ, նախ նա ստամոքսը մի փոքր ազդակներ է տալիս, որը սկսում է ստամոքսահյութի արտադրումը ապահովել, եւ արդեն երբ որ դուք սկսում եք ուտել, պատրաստ է լինում ферментаային առումով մարսողություն ապահովելու։ Ընթացքում ջուր մարդիկ կան, որ չեն կարողանում անգամ կուլ տալ, հա, խնդիրներ ունեն եւ առանց ջրի վիճակի չեն սնունդը ընդունելու։ Այս դեպքում թույլ թթվային միջավայր է պետք, օրինակ կիտրոնով ջուր կարելի է, հիմնային ջուր, գազավորված, ջերմուկ, հա, այսպիսի բաներ, ու այդ ջերմուկային տիպի չի կարելի խմել, ինչի որովհետեւ ուտելու ընթացքում, որովհետև եւս ինչպես նշեցի, ստամոքսահյութի վրա է ազդում, հիմնայնացնում է եւ այնտեղ մարսողություն չի գնա, հակառակ կմնա հենց գազավորում, վկնացություն, լեղու վատ հոսք այս դեպքում եւ մարսողությունը եւ աղիներում ճիշտ չի կատարվի։ Հաջորդը իհարկե ուտելուց 1 ժամ, ժամ ու կես հետո, ինչու, որպեսզի նաեւ այդ ջրային զանգվածը կարողանա հասնել 12 մատնյա աղի եւ այնտեղից արդեն օգնի, այս դեպքում արդեն հիմնայնացում է գնում այս լորձաթաղանթում եւ այստեղ այլ ферментներ է արտադրում ենթաստամոքսային գեղձը լեղին, որոնք կարող են մարսողություն տանել։ Սա իհարկե ընդհանուր օրենքներ։ Առավոտյան հենց արթնանում ենք, անպայման խորհուրդ է տրվում 1 բաժակ ջուր, բայց կում-կում։ Պետք չէ միանգամից 2-3 բաժակը խմել եւ ծանրաբեռնել աղիները, միզուղիները եւ այլն։ Նաեւ այսօր կա մի հետաքրքիր, այսինքն որքան ժամանակում խմել այդ 2 բաժակը, 3 բաժակ առավոտյան։ Մոտ գոնե 15-20 րոպեի կամ կես ժամվա ընթացքում միանգամից դա խմել չի կարելի։ Ընդհանրապես օրվա ընթացքում խմվող ջրի քանակը խորհուրդ է տրվում 6-ից 8 բաժակ, կամ նույնիսկ թեորիաներ կան, որ քանի կիլոգրամ մարդը կշռում է, բաժանեք 20-ի, օրինակ 60 կիլո կշռող մարդը 3 լիտր պիտի խմի, հա, 100 կիլո։ Բայց այս դեպքում այո, շատ մասնագետներ նշում են, որ ջեր մարդիկ չափից շատ են ջուր խմելու, ըստ այդ հաշվարկի եւ ըստ այդմ 3-ամյա։ Բայց կա իհարկե այս խնդիրը, որ 1 միլիլիտրին 30-40 միլիի չափով 1 կիլոգրամ քաշին, հա, 30 միլի անհրաժեշտ է, որպիսի յուրաքանչյուր բջիջ ստանա իր քանակին ջուր եւ կատարի իր բիոքիմիական պրոցեսները։
Ահա այս առումով ասեմ, որ գոյություն են այսօր շատ խելացի մոտեցումներ։ Տեսեք, ինչ ջուր խմել անընդհատ են օգտագործում, հիշում եք, դնում էին սառնարան, սառեցնում, հանում, եռացրած ջուրը համարում ենք մեռած ջուր, քլորացած ջուրը իհարկե իր վտանգներն ունի, այսօր պարզվում է, որ 25 տարեկան մարդը, եթե խմում է ծորակից ջուր, մոտ 109 կիլոգրամ քլոր է օգտագործած լինում այդ ջրի հետ։ Պատկերացնենք, դա ինչ տոքսիկացիա է մեր օրգանիզմի համար։ Այսինքն ծորակից պետք է հնարավորինս քիչ խմել։ Քիչ խմել։ Եվ բացի այդ մանրադիտակիտակ ցույց է տրվում, թե ինչպիսի մեծ բակտերիաների քանակ կա։ Նակաբուսների մասին մենք շատ ենք խոսել, գիտենք։ Նաև նշենք, որ ջրի ջերմաստիճանը ևս կարևոր է, օրինակ շատ սառը ջուրը կամ շատ տաք ջուրը իրենք ունեն իրենց տարբեր ազդեցությունները, որը խորհուրդ է տրվում տարբեր պահերի։ Հա, ինչու ենք մրսած ժամանակ տաք ջուր խմում, որովհետև այս դեպքում սկսում է քրտնել մարդը, հա, այդ ջերմակարգավորում չի գնում, այդ մեր 37-8 աստիճանը ներսի ապահովելու համար էներգիա էլ չի ծախսում այդ հիվանդ օրգանիզմը, եւ տաք ջուրը հեշտ է յուրացնել եւ արագ է գնում պրոցեսները մաքրման մանրերից։ Եվ սառը ջուրը ընդհանրապես խորհուրդ է տրվում, որքան հնարավոր է սենյակայինին մոտ, մարդու ջերմաստիճանին մոտ ջուր առօրյայում իրարել։ Այդ դեպքում իհարկե քիչ էներգիա կծախսի իր ներքին պահեստավորված նյութերից։ Նշենք նաև, որ այսօր գոյություն ունի pH հասկացողությունը հենց մեր ջրի արյան ներքին միջավայրերի վերաբերյալ։ Ինչ է pH-ը, երևի շատերը քիմիա, ովքեր անցել են, գիտեն, որ դա մեր թթվային հիմնային միջավայրերն են։ Բոլորը կհիշեն այն սանդղակը 1-ից 14, հա, որ 7-ը դա չեզոք միջավայրն էր, 1-ից մինչև 7-ը դա թթվայինն էր, 7-ից 14-ը հիմնային, եւ լակմուսի թուղթը, երբ որ դնում էինք, հա, գույները տարբեր ներկվում, ովքեր մի քիչ քիմիա սիրել են, այս էքսպերիմենտը հաստատ առած կլինեն, այսօր նույնիսկ նման փորձ կարող ես անել ինքդ քո թուքը ստուգելով, քո մեզի pH-ը ստուգելով, իհարկե հատուկ տեխնոլոգիաներ կան, դա ցույց է տալիս, թե քեզ ինչ տիպի ջուր է պետք։ Ընդհանրապես մարդու արյունը դա թույլ հիմնային ռեակցիայով է, 7-ու 40-43, եւ այդ միջավայրը եթե ապահովում ես, դու չես ունենում ոչ ճնշման բարձրացում, ոչ սպազմ, ոչ գլխացավ, ոչ ինչ որ խնդիրներ ընդհանուր նյութափոխանակության հետ, եւ քո արյունը լինում է ճիշտ կտրության, ճիշտ հոսքով ու հագեցած։ Իհարկե 7-ու 40 ստանալը դա հեշտ չի, եւ այսօր մենք ինչ ուտում ենք ու խմում ենք, հակառակը բերում է դեպի թթվայնացում։ Օրինակ գազավորված ըմպելիքները, Coca-Cola-ն ենթադրենք կամ նմանատիպ հյութերը, պարզվում է, որ ունեն 2.5-3 թթվայնություն, որը ահավոր ագրեսիվ է մեր օրգանիզմի համար, եւ ուղղակի չի կարող, այնտեղ ճահիճ է դառնում մեր ներքին ջուրը։ Այ մենք ակվարիում ենք, այսպիսի հետաքրքիր համեմատություն կա, որտեղ մեր բջիջները ձկնիկների նման լողում են, եւ եթե այնտեղ ակվարիումը տղմոտ է, կեղտոտ է, ոչ մի ձկնիկ չի ապրի։ Ինչպես է խեղճ մեր օրգանիզմում, մեր տարբեր օրգանների բջիջները կարողանում ինքնաղեկավարվել։ Այո։ Արմինե, այ դուք նշեցիք ինչպես գրագետ ջուր խմել, բայց չասացիք, թե այ ինչպես ջուր, ինչ ջուր խմել։ Ենթադրենք լիմոն կաթեցրած, մեկ պտղուն ծաղով, շատ տարբեր կարծիքներ կան։ Իհարկե դա կախված է տարբեր խնդիրներից, օրենքով թույլ պարզում է, որ հենց կիտրոնը կամ խնձորի քացախը ունեն այսպիսի հետաքրքիր ազդեցություն, հիմնայնացնում են մեր ներքին միջավայրը, այ արյունը, որի մասին ես խոսում եմ։ Հա, այդ 7-ու 40-ին կարելի է բերել, եւ այդ միջավայրում թույլ կիտրոնաջուրը, թույլ քացախաջուրը, երբ որ առավոտյան օգտագործում եք, մի քանի գործողություն են կատարում, եւ գիշերվա ընթացքում նստված արգասիկներն են մաքրում ստամոքսից, լեղու հոսքն են ապահովում, նաեւ շատ մարդիկ կան այդ միջոցով նիհարում են, մարդ կա, որ ասում է, ես խմում եմ, սկսում է աղիներս գործել, այսինքն բոլորը զգում են ջրի առաջ ու կերակրի սոդայի հարստացված նատրիումի կարճունակ։ Դա մի քիչ ստամոքսի համար նշեցինք, որ չի կարելի, քանի որ միանգամից մեր ստամոքսով անցնելիս նա կարող է հիմնային դարձնել, որը շատ վատ է մեր մարսողության համար, ոչ սոդայով չէ։ Սոդան նույնիսկ հագցնում են, այ տեսեք ինչպես են խմորը պատրաստելիս սոդան ու խնձորի քացախը իրար խառնում, հագցնում, չեզոք միջավայրով ենք տալիս խմորի մեջ, բայց խմորը դրանից միևնույն է ավելի ակտիվանում է, նույնը մեր օրգանիզմն է այդ նույն վիճակում գտնվում։ Նաև ասեմ, որ այսօր գոյություն ունի շատ հետաքրքիր հավելումներ, որոնք օգտագործվելով ջրի հետ միասին կարող են բերել այդ ջրի հիմնայնության բարձրացմանը, նրա հոսելիության, տոքսիններ կապելու, հեռացնելու, նաև օգտակար միներալներ տալով, օրինակ կան ծովին դերքից հանված միներալային աղերով ջրեր, կան կորալային հետաքրքիր ջրեր, այսինքն մենք ուսումնասիրել ենք եւ եկել ենք հետաքրքիր արդյունքների, որ նմանատիպ ջրեր օգտագործելով
դու օգնում ես եւ հագեցնել օրգանիզմդ միներալներով եւ քո օրգանիզմի սեփական կալցիումը, մագնեզիումը, նատրիումը, կալիումը չի գնում օրինակ այդ վատ ջուրը լավի փոխելու։ Այդ դեպքում այսպիսի ջրեր խմելուց դուք շատ էներգիայով հարուստ եք լինում, մաքրվում եք արագ, դետոքս եք լինում ներսից։ Դու գիտեք նաև, որ մենք դետոքսներ իրականացնում ենք տարբեր մեր ջրային մեթոդներով, բայց երբ որ ներսից էլ կիրառվում է տնային պայմաններում իհարկե զուգակցված ճիշտ խելացի միջոցների ջրի խմում օգտագործելը, դուք նաև դրական լիցքեր եք հաղորդում բոլոր բջիջներին։ Ամինե, ես կարծում եմ, մեր հեռուստադիտողը ցանկություն կունենա ձեզ օգնությամբ ձեռք բերել այնպիսի գրագետ ջրի համար անհրաժեշտ հավելանյութեր, որոնք իհարկե կարող են բացի այն, որ ծարավը հագեցնեն, օգտակարությունը ապահովեն, նաև լրացուցիչ մաքրեն օրգանիզմը, այո։ Ասեմ, որ նման ջրերը, երբ որ կիրառվում են, օրինակ մենք փորձեր արեցինք տարբեր հանքանյութերով հագեցված ջրեր, ստացանք տարբեր հետաքրքիր առողջացման արդյունքներ։ Մեկի մոտ քաշն է նվազում անգամ, եթե խնդիր ունի ավելորդ տոքսինների ու ճարպի հեռացման, մյուսի մոտ գլխացավն է անցնում, նաև երեխաների մոտ է շատ օգտակար նման ջրերի կիրառումը, որովհետև անգամ մրսածության ժամանակ, ճնշման ժամանակ այսպիսի մեթոդները բնական անտիօքսիդանտային նյութերով հագեցված, երբ կիրառում ես, արագ այդ թույները կապում եւ մաքրում ես բնական ճանապարհով, ոչ միայն քրտնելով, այլև միզամուղ։ Եվ շատերը այսօր ասում են, որ քիչ ենք ջուր խմում, չենք կարողանում, պահանջ չունենք, ահա այս տիպի ջրերը ստիպում են, օրինակ, եթե դուք 15 րոպեն մեկ կում եք կատարում, դա օրվա մեջ արդեն 3 լիտր է, այսինքն այդքան էլ դժվար չէ բավարար քանակ ապահովելու։ Ես կարծում եմ, այս առումով պետք է դիմեն ձեր կենտրոն, միասին հասկանաք, ինչ ջուրը անհրաժեշտ, այո, եւ յուրաքանչյուրի առողջական երիկամային նաեւ խնդիրներից ելնելով հասկանաք քաշից նաեւ։ Այո, շատ հաճախ սիրտանոթային խնդիրներով մարդիկ, ճնշում ունեցող մարդիկ հակառակ այտուցվելու հակում ունեն եւ խմում են միզամուղներ, բնականաբար ինչպես կարելի է նրանց շատ ջուր առաջարկել։ Այստեղ կա հենց այդ աղային բալանսը ապահովող ծրագրեր, որի դեպքում նաև նման մարդիկ սովորում են բավարար ու ճիշտ ջուր խմել։ Այո, կարծում եմ, այս առումով հարկ է ձեզ հետ խորհրդակցեն եւ դուք յուրաքանչյուրին կուղորթեք։ Դե ես արդեն ձեզանից ստացել եմ իմ ցուցումները, շնորհակալություն հետաքրքիր ինֆորմացիայի համար, շնորհակալություն այ բոլոր մեր հեռուստադիտողներին, ջրի օգտակարության մասին բոլորս գիտենք, սակայն դրա հետ կապված շատ մանրամասներ կան, որոնք վերաբերվում են մեզանից յուրաքանչյուրին եւ անհատական են յուրաքանչյուր օրգանիզմի համար։ Այնպես որ եթե ուզում եք այս քայլը նույնպես գրագետ կատարել եւ ջրային հետաքրքիր հավելումներ նաեւ ձեռք բերել, կարող եք կապ հաստատել Արմինե Գրիգորյանի հետ։ Այսքան այսօրվա համար, մենք կհանդիպենք, եղեք առողջ։